Մեր գործընկերն է Բյալետ ընկերությունը, որը տրամադրել է մեզ տարատեսակ սուրճեր, որոնք վայելելու եմ իմ հյուրերի հետ։ Այսօր մեր ոդքասթի հյուրն է մի մարդ, ով իմ կայացման ճանապարհին եղել է ոչ միայն ղեկավար եւ ավագ ընկեր, այլ պարզապես ինձ համար մեծ օրինակ, առհասարակ կնոջ եւ ղեկավար կնոջ։ Այսօր մեր հյուրն է Էկոսենս ախտորոշիչ կենտրոնի հիմնադիր տնօրեն Ինես Արամ-Նազարյանը, բարև ձեզ Ինես Արամնա։ Այսօր մենք ունենք գործընկեր, որը մեզ տրամադրել է սուրճ եւ սրճեփներ, Բյալետի ընկերությունն է եւ այսօր ես պատրաստել եմ յուրահատուկ համով սուրճ, հիմա ձեզ կհյուրասիրեմ եւ եկեք փորձենք դուք գուշակեք ինչ համ է։ Սուրճից հրաժարվելը չի կարա։ Պես եւ փորձենք համտեսել, հասկանալ թե ինչ համ ունի այս սուրճը։ Մինչև սուրճը սառում եմ, եկեք խոսենք։ Ես գիտեմ, որ դուք սուրճ շատ եք սիրում։ Իսկ ինչպես եք սիրում այդ առավոտվա առաջին սուրճը։ Մենության մեջ հանգիստ ոչ մեկ չկա, թե արդեն աշխատավայրում հրահանգներ, նամակներ եւ այլն, ինչպես եք սիրում։ Երբ որ բոլորը տանից գնում են, ու ես նստում եմ այդ մի բաժակ սուրճը, նայելով արած սարին, վայելում եմ, պատշգամբը թույլ է տալի, եւ դրանից հետո իմ օրը սկսում է։ Փաստորեն պատասխանեցիք երկրորդ հարցին, որովհետեւ երկրորդ հարցս հետեւյալն էր։ Պարզապես կոֆեին թե ռիտուալ, ես արդեն հասկացա, որ ռիտուալ։ Միանշանակ ռիտուալ։ Մեր զրույցները միշտ անկեղծ են եւ մենք աշխատում ենք այսպես պահել այսպես առեղծվածային, թե ինչի մասին ենք խոսելու։ Եթե աշխատանքային ոճը, չնայած ես գիտեմ ձեր պատասխանը, համեմատենք սուրճի հետ, ձեր աշխատանքային ոճը կարճ, արագ եւ թունդ էսպրեսո է, թե ավելի այսպես գլամուրային, հանգիստ լատե։ Կոկտեյլ։ Ինձ թվաց կպատասխանեք էսպրեսո, ճիշտ ասած։ Հանգամանքներից ելնելով չես կարող ասել ոնց կստացվի, կարող է եւ սառը դառը ամերիկանո դառնա։ Օ, կախված հանգամանքներից, շատ կախված հանգամանքներից։ Եվ ինձ թվում է արդեն կարելի է փորձել սուրճի, դες Արամնա։ Փորձենք, ես ուզում եմ դուք փորձեք գուշակել ինչ համի սուրճ է սա։ Շատ համով է, բայց դարչին եմ մեջը։ Իրականում պնդուկով։ Պնդուկով։ Պնդուկի համով սուրճ է, ես էլ եմ փորձել, շատ համեղ է, եւ այդ հենց այդ սուրճերը իրենք լինում են տարբեր, լինում է կլասիկ եւ լինում են սուրճերը տարբեր համերի, կանուշի համով, նույնիսկ տիրամիսուի համով, վանիլային համով եւ այլն եւ մեզ շատ դուր է գալիս։ Ես ձեզ համարում եմ ազդեցիկ կին այսօր Հայաստանում։ Ազդեցիկ եւ ուժեղ կինը։ Վալե ջան, այսօր կոմպլիմենտների օրը։ Այո, չէ, ես անկեղծ զրույց է ազնվությամբ։ Սա մանկական երազանք էր, հանգամանքների համընկնում, թե պարզապես մի օր այն գագաթնակետին հասած ինչ-որ մի բան, որ ես պիտի ուժեղ լինեմ, ես պիտի անեմ, ես պիտի որոշեմ, ինչպես էր։ Վալե ջան, իմ վերջի տարիների լաբորատոր դիագնոստիկայով զբաղվածությունը ինձ բերում է նրան, որ գենետիկան ամենակարևոր հանգամանքն է բոլոր հարցերում։ Բայց բացի գենետիկական նախադրյալներից նաև գոյություն ունի կյանքի ուղի։ Կյանքի ուղին կամ դու հետևում ես եւ դառնում ես, կամ դու կոտրվում ես եւ ապրում ես ուղղակի քո կյանքը։ Իմ դեպքում չեմ կարող ասել, առաջնորդ կամ դառնում ես կամ չես դառնում։ Ես չգիտեմ, եթե դու ասում ես, ուրեմն քեզ հավատում եմ եւ որպես մարդ ես քեզ շատ երկար տարիներ եմ ճանաչում եւ որպես բժիշկ եւ եթե դու ինձ հետ գնացել ես ճանապարհից, մենք շատ ճանապարհներ ենք իրար հետ անցել ու ասում ես, ուրեմն փորձեմ քեզ պատասխանել։ Երազանք չի կարող լինել դառնալ առաջնորդ։ Նատուրայով ես իդեալապաշտ եմ, ուրեմն պետք է իդեալական անես։ Այդ ընթացքում թե դու քո վրա ինչքան աշխատանք ես անում, քո վրա ինչքան ես աշխատում եւ ուր ես ուզում հասնես, այդ դա արդյունքի վրա շատ մեծ անդրադարձ ունի։ Այ ճանապարհների մասին խոսեցինք, հենց նման հարց ունեի,
2000 արդեն մայիս ամսին այս տարվա կլինի 10 տարի, ինչ մենք միասին աշխատում ենք։ Այո, 2016 թվականի մայիսին է դա տեղի ունեցել եւ ես տեսնում եմ շատ մարդիկ, որոնք նույնիսկ ինձնից առաջ են դες հետ միասին աշխատում եւ աշխատում են մինչ այժմ։ Ես մինչև հիմա ինձ թվում է միշտ, եթե թույլ կտաք, ինձ կհամարեմ էկոսենսի ինչ-որ մի մաս։ Այ ո՞րն է գաղտնիքը, ինչպես եք դուք կարողանում մարդկանց պահել։ Դա շատ կարևոր է։ Մենք մի հատ ասացված ունենք մեր առօրյայի մեջ, մարդը կամ ինչ-որ մասնագետը, որը գալիս է, կամ դառնում է էկոսենսի ընտանիքի անդամ, կամ չի դառնում։ Եվ այդ փորձաշրջանի ընթացքում մենք ենք հասկանում նա կդառնա մեր ընտանիքի անդամը եւ ամենակարևորը այդ մասնագետը ինքն է հասկանում ինքը մեզ հետ կգնա ճանապարհ թե մեր ճանապարհները իրար հետ զուգահեռ լինեն բայց ոչ թե միասին Միանշանակ այո ես երկու ձեռքով կողմ եի երբ որ դու ասեցիր որ ես իմ սեփական կլինիկան կստեղծեմ բայց սեփական կլինիկա ստեղծելու հետ մեկտեղ կարող եմ ասել, որ դու հեռու մեզանից չգնացիր ոչ մի ձևով։ Եվ չեմ գնա։ Մենք քեզ ընդունում ենք որպես մեր ընտանիքի անդամ, եւ ես շատ շնորհակալ եմ ձեզ, իրոք մենք շատ ենք խոսել դրա մասին, որ ինչքան մեծ աջակցություն դուք ինձ ցույց տվեցիք ոչ միայն աշխատանքի տեսակետից, այլ նաեւ մարդկային տեսակետից։ Այ լաբորատոր դիագնոստիկան Հայաստանում ինչպես է գնահատում։ Լաբորատոր դիագնոստիկա Հայաստանում ես կարող եմ անվերջ խոսել, այսօրվա օրը մեզ չի հերիքի, բայց այդ խոսակցությունն եկեք հիշենք, որ ես սկսել եմ ինչ-որ մի փուլից, որովհետև ես մասնագիտությամբ ինքս համաճարակաբան եմ։ Մեր պրիորիտետները մեր հասկանալը լաբորատոր դիագնոստիկայի այնպիսին է, որ մենք պետք է լավագույն տարբերակները ձեր համար բերենք, որպեսզի դուք ճշգրիտ հետազոտության արդյունքներ ունենաք ձեր սեղանին։ Մենք շատ սերտ աշխատում ենք տարբեր նեղ մասնագետների հետ, բացի դրանից պրոակտիվ մենք էլ ենք այդ բոլոր հետազոտությունները մեր գնացած կոնֆերանսների, կոնգրեսների տեսնում ենք ինչ-որ մի նորություն եւ գալիս ենք ասում ենք կարողա ձեզ սա պետք է։ Իսկ եթե կարողա ձեզ սա պետք չէ, մենք ձեզ կհամոզենք, որ դա ձեզ պետք է։ Փոքր հանրապետություն, քիչ ազգաբնակչություն եւ մասնավորի համար այդ կոմերցիոն պահը ինչ տեղ կարող է եւ մեզ սահմանափակել, բայց մենք չենք հանձնվում եւ մենք համաձայն չենք անորակ հետազոտությունները անելու։ Դրա համար մենք ստեղծել ենք կապեր ամբողջ աշխարհում եւ լավագույն լաբորատորիաները գտնելով եւ ճանապարհները գտնելով լոգիստիկայի կազմակերպելու մենք հետազոտությունները կարող ենք կազմակերպել արտերկրներում այդտեղ որտեղ որ ամբողջ աշխարհն է ընդունում այդ լաբորատորիաները, որպեսզի դուք ձեր մոտ չբառը հանգարց չլսեք մեզանից։ Միանշանակ եւ ամեն օր մենք այդ հնարավորությունից օգտվում ենք իրականում։ Արհեստական բանականությունը, ինչպես է գնահատում այսօր լաբորատոր աշխատանքի մեջ, լավ է, լավ չէ, խանգարում է, օգնում է, տեղ ունի։ Շատ պրովոկացիոն հարց է ինձ համար արհեստական բանականությունը բժշկության մեջ առհասարակ կան եւ պլյուսներ եւ մինուսներ։ Եվ եթե դա լինելու է, իսկ մենք ճանապարհ չունենք դրանից խուսափելու, դա պիտի լինի ճիշտ, դա պիտի լինի գրագետ, այլ ոչ թե ուղղակի եթե դա նորաձև է, մենք անպայման դրան հետևենք։ Իհարկե արհեստական բանականությունը օգնում է, շատ է օգնում է, բայց օրինակ ինձ համար ես շատ եմ օգտագործում ամենօրյա կյանքում, բայց հիմնականում որպես ասիստենտ, որպես ոչ մարդ ասիստենտ, ում կարելի է ինչ-որ մի երկու բառ գրել եւ քեզ տալիս է եզրակացություններ, նույնիսկ ինչ-որ սլայդեր, այդ սխեմաները եւ այլը, որոնց վրա հետը չես կռվում։ Բա ինչ եմ անում, ամբողջ օրը ես կռվում եմ, բայց մենք այդպես, այո, իդեպ եթե Եվ երբ որ ինքը սխալ է եւ ներողություն է խնդրում, այդ ժամանակ դու քեզ ամենակարողն ես զգում, որովհետեւ քեզանից ChatGPT-ն ներողություն խնդրեց։ Այո, վերջերս մի բան էի կարդացել, որ ուրեմն կա այդպիսի AI ագենտների համար, ոչ թե ասիստենտների, այլ ագենտների համար, էլի մարդու կողմից ստեղծված սոցիալական ցանց է, կոչվում է Moldbook, որտեղ որ այդ ագենտները իրար հետ շփվում են, եւ ուրեմն ինձ հետաքրքիր էր, ես իմ ChatGPT-ին հարցրեցի, ասեցի դու գիտես այդ Moldbook-ը ինչ է, սկզբից
չընդունեց, ասեց երևի MacBook-ի հետ ես խառնում, ասեցի ոչ։ Դա կոնկուրենցիա։ Այդպիսի notebook, որտեղ ագենտները եւ այլն, ասեց հա գտավ, ասեց այո, մարդն էլ կարող է դրսից նայել, տեսնել եւ այլն։ Ու ես իրեն հարցնում եմ, որ գիտես, ասում ինձ համար դա վախենալու, ասում ինչու ես վախենում, չէ որ դա մարդ է ստեղծել, ասում դե գիտես, ես Մատրիցայի եւ Տերմինատորի վրա մեծացած մարդ եմ, ես շատ վախենում եմ, բայց ինքը ինձ համոզեց, որ վախենալու ոչինչ չկա, մենք միայն օգնում ենք, այդ բոլոր բաները մարդու կողմից են ստեղծված եւ վերջը այսպես ասած բանականությունը միշտ լինելու է առաջ։ Ինձ համար դա բլա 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 բլա։ Գիտեք ինչու՞։ Ես մի կոնֆերանսի լսում էի Դեվիդ Յանգի զեկուցը արհեստական բանականության մասին եւ ինքը պատմում էր, որ տնային ասիստենտը արդեն իր տրամադրությունից ելնելով, եթե հյուր է գալի, ինչ որ մեկը իր դուրս չի գալի, ինքը սուրճ չի հյուրասիրում, թե չի հյուրասիրում։ Եվ արհեստական բանականությունը ինքը հիմա այն աշխատանքներն էր ներկայացնում, որ ուզում է էնդորֆին եւ եթե առաջ դու կարող ես ուղակի անջատեիր կոմպյուտերը եւ այլևս ինքը չաշխատեր, հիմա ավելի շատ քեզ կանջատեն, քան թե դու կանջատես։ Ու այդ ես վախենում եմ, երբ որ մի օր այդ արհեստական բանականությունը արդեն գարմոններով, իր տրամադրություններով մտածի, որ այս մարդիկ ինձ խանգարում են։ Մադրից։ Խանգարում են այս մարդիկ ինձ։ Մենք մեր հաղորդումների վերջում անպայման խաղում ենք թե խաղը եւ փորձում ենք ինչ-որ մի հետաքրքիր բան գտնել, որը որ մեր հյուրին հետաքրքիր լինի, քանի որ ես արդեն ասեցի դուք ազդեցիկ կին եք, խոսենք այն կանանց մասին, ովքեր որ հետք են թողել պատմության մեջ եւ հաստատ ամեն մեկս ունենք մեր աչքի առաջ ինչ-որ մեկը ումից, որ մենք չգիտեմ, ուժ ենք վերցնում, եռանդ ենք վերցնում, օրինակ ենք վերցնում եւ այլն։ Եկեք ընտրենք միասին, Մարգարետ Թետչեր թե Ինդիրա Գանդի։ Կասեմ Մարգարետ Թետչեր, բայց կուզեմ, որ վերջում Ալցգեյմերով չտարապեմ։ Так, Անգելա Մերկել թե Միշել Օբամա։ Միշել Օբամա, որովհետև ավելի կանացի էր։ Հա, օքեյ։ Օպրա Ուինֆրի թե Կոկո Շանել։ Միանշանակ Կոկո Շանել, իհարկե։ Մարիա Կյուրի թե Զահա Հադիդ։ Գիտեք, կասեմ Մարիա Կյուրի, բայց շատ ֆանատիկ նվիրված իր գործին ու բացարձակ առանց նվիրյալ լինելով առանց անմնացորդ չեմ ընդունում, բայց կասեմ Մարիա Կյուրի։ Այո, այդքանն էր այսօր մեր խաղը, ես մոտավորապես պատկերացնում էի, թե դուք ինչ պատասխաններ կտաք, որովհետև այո, համընկնումը 100-ից 100։ Եվ այսպես այսօր մեր հյուրն էր Ինեսա Նազարյանը, իմ ավագ ընկերը, իմ ղեկավարը, մի մարդ ումից միշտ կարելի է սովորել եւ մարդ ով մի մեծ ուղղության մեջ բժշկական իր նշաձողն է դրել։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, շնորհակալ եմ նաեւ մեր այսօրվա գործընկերոջը, Բիալետ ընկերությանը, շատ համեղ սուրճ մեզ հյուրասիրելու համար, կհանդիպենք նորից։